Հանրապետականի հաղթանակի դեպքում 2018-ից հետո էլ վարչապետ Կարեն Կարապետյանի պաշտոնավարման մասին խոսակցությունները ընդդիմադիր հակփոխնախագահ Լևոն Զուրաբյանը նախընտրական հնարք ժողովրդին մոգական հեռանկարով գայթակղելու ցանկություն որակեց, որ ժողովուրդը նրա անձով պայմանավորված փոփոխություն ակնկալի առաջիկա ընտրություններին գնա ու ձայն տա հանրապետականին ասաց. Մենք այստեղ գործ ունենք իսկապես ուղղակի ժողովրդին ֆռացնելու, ժողովրդին խափելու հետ. Եվ մենք տեսնում ենք անգամ չեն կարող կոնկրետ մի իրար մեջ համաձայնեցված գիծ ներկայացնել, որովհետև պատասխանելով Ալ-Ջազիրայի հարցին, որ արդյոք նա պատրաստվում է լինել վարչապետ թե չէ, նա ասաց, որ դա կախված է ազգային ժողովի առաջիկա ընտրությունների արդյունքներից, ըստ էության ասելով, որ եթե այդ արդյունքները լինեն տպավորիչ, ինքը կստանձնի այդ պաշտոնը։ Հիմա նույն պաշտոնի վրա իր հավակնության մասին հայտարարություն է անում Կարեն Կարապետյանը։ Ըստ երևույթին մեկը ամրապնդում է իր թիմը, մյուսը իր թիմը, փորձում են ներկայացնել այնպիսի հեռանկարներ, որոնք ոգևորիչ կլինեն որոշ հատվածների համար, անկախ նրանից, որ այդ հեռանկարները իրար հետ գտնվում են հակասության մեջ։ Մեդիամաքսի թղթակցի դիտարկմանը, թե Կարապետյանը մի քանի անգամ ասել է, եթե ինքն ու իր թիմը հաջողություններ ունենան, վարչապետի պաշտոնում կցանկանա շարունակել աշխատանքը նաև 2018 թվականին, արդյոք նշանակում է, որ հաջորդ տարի օրենսդրական սահմանափակումն արդեն չի գործելու, Կարապետյանը կարծիք է հայտնել, 2018-ին այդ պահանջը բավարարած կլինի։ Փոփոխված սահմանադրության համաձայն կառավարության անդամը պետք է բավարարի պատգամավորին ներկայացվող պահանջներին։ Լինի 25 տարին լրացած, վերջին 4 տարում միայն Հայաստանի քաղաքացի հանդիսացող, վերջին 4 տարում Հայաստանում մշտապես բնակվող, ընտրական իրավունք ունեցող և հայերենին տիրապետող անձ։ Ըստ օրենքի քաղաքացին Հայաստանում մշտապես բնակվող չի համարվում, եթե թեկնածուի գրանցման համար մշտապես բնակվելու մասին տեղեկանքը ստանալու նպատակով լիազոր մարմնին դիմելու օրվան նախորդող 1461 օրերի ընթացքում առնվազն 731 օր բացակայել է Հայաստանից, բացառությամբ այն դեպքերի, երբ բացակայությունը պայմանավորված է եղել ծառայության մեջ գտնվող անձի ծառայողական նպատակներով գործուղվելու կամ արտերկրում ուսումնառության հանգամանքներով։ 5 տարի ռուսաստանյան Գազպրոմ բանկի փոխնախագահ աշխատած Կարեն Կարապետյանը Հայաստանի վարչապետ նշանակվեց անցած տարվա սեպտեմբերին։ ՀՀԿ մամուլի խոսնակ Էդվարդ Շարմազանովից հետաքրքրվեցի, արդյոք կա նման պայմանավորվածություն, որ ՀՀԿ-ի հաղթանակի դեպքում Կարապետյանը 2018-ից հետո էլ շարունակի պաշտոնավարումը։ Մենք բոլորս մի թիմակիցներ ենք, կուսակցություն և կուսակցության նախագահ ում որտեղ կտեսնի այդ պարտավորությունները կատարենք, բայց այն, որ այլևս Կարեն Կարապետյանը հանրապետական կուսակցության առանցքային դերակատարներից է, սա փաստ է։ Պայմանավորվածություն կա 18-ից հետո, եթե հանրապետական իհարկե կարողանա մեծամասնություն ստանալ աշխատելու։ Նախ ամեն ինչ կախված է ապրիլյան ընտրություններից։ Աստված թե ապրիլյան ընտրությունները լինեն օրինական, ժողովրդավարական և այս ժողովրդավարական ընտրություններում հանրապետականը հասնի արժանի հաջողության, դե այնց հետո կմտածենք, բայց 17 թվականի վերաբերյալ մենք հստակ ասել ենք, որ մեր վարչապետի թեկնածուն Կարեն Կարապետյանն է։ Մենք ոչ թե գնում ենք տեխնիկական փոփոխությունների, այլ մենք գնում ենք համակարգային փոփոխությունների, և այս փուլում գտնում ենք, որ Կարեն Կարապետյանը այն անձնավորությունն է, այն գործիչն է, որը կարող է լավագույնս իրականացնել նախագահ Սարգսյանի և հանրապետական կուսակցության նախընտրական ծրագրերը։ 18-ին կապրենք կտեսնենք։ Չկա այդպիսի պայմանավորվածություն։ Կապրենք կտեսնենք։ Մենք ամեն ինչ մենք ուսակցության ներսում մենք պայմանավորվածություններով առաջ չենք ընկնում։ Մենք առաջնորդվում ենք բացառապես քաղաքական արդյունավետությամբ, ծրագրերի իրականացման արդյունավետությամբ և քաղաքական շարժառիթներով։ Ստվերային պայմանավորվածությունները հանրապետականին հարիր չեն։ Ինչպես թիմը կորոշի, ինչպես արդյունավետությունը կգնահատվի, այնպես էլ կանենք։ Այս պահին մենք բացառապես կենտրոնացած ենք նախընտրական գործընթացների վրա, և 17 թվականին շատ բան կախված է նաև մեր ստացած քվեների քանակից և նաև մեծամասնության և կառավարության աշխատանքից։ Օրինակ դուք արդյունավետ եք գնահատում Կարեն Կարապետյանը և կառավարությունը։ Կորեկտ չէ, ես հիմա գնահատականներ հնչեցնեմ, որովհետև իմ գնահատականները կլինեն սուբյեկտիվ, բայց մի բան փաստ է, որ սպասելիքները Կարապետյանի կառավարությունից դրական են, որ Կարապետյանի կառավարությունը հաջողվել է այս ամիսների ընթացքում դրական ֆոն ապահովել և
Հանրությունը Կարապետյանից եւ Կարապետյանին գլխավորած հանրապետական եւ դաշնակցական կառավարությունից սպասում է ավելի շատ դրական, քան բացասական գործունեություն։ Մենք դա կներկայացնենք, գործերը բազմում են, մենք դա կներկայացնենք քաղաքական կամպանիայի ժամանակ։ Լևոն Զուրաբյանը Կարեն Կարապետյանի վարչապետության շրջանում իրավիճակի փոփոխություն չի տեսել։ Կան խոստումներ, կան խոսակցություններ, ինչ որ 3 միլիարդ փր ծրագրերի մասին ներդրումային, բայց դրանք ընդամենը խոստումներ են։ Նախորդ վարչապետներն էլ են այդ խոստումները արել, բոլորն էլ խոստացել են, որ այ հիմա այն նախորդը չէր կարողանում, բայց այ հիմա մենք կզարգացնենք Հայաստանը, լրիվ նոր բարձրության կտանենք եւ այլն, բայց բոլորը դրանք ձախողվել են։ Ով էլ լինի, ինչ պայծառ մտկերել հայտնի, ինչ պայծառ անցյալել ունենա եւ ապագայի ինչ պայծառ տեսլականել ունենա, գոյություն ունի համակարգ, աղճատված մի տնտեսական քաղաքական համակարգ, գոյություն ունի քաղաքական հենարան, առանց որի ոչ մի բան հնարավոր չի անել, եւ այդ հենարանը երբեք չի կտրի այն ճյուղը, որի վրա նստած է, չի զրկի ինքը իրեն իր գլխավոր նպատակից, իշխանության լծակները սեփական հարստացման օգտագործելու այդ նպատակից,